Ենթադրենք ունենք մի f(t) ֆունկցիա, որը անընդհատ է ab փակ հատվածում։ Վերցնենք այսպես, որպես եւ a-ն եւ b-ն պատկանեն մեր միջակայքին։ Եվ եկեք հասկանանք, թե ինչ ասել է, որ ab հատվածում մեր f(t) ֆունկցիան անընդհատ է։ Դե գցենք կոորդինատային ուղիղները, սա մեր y-ների առանցքն է, այստեղ գրենք y, այստեղ գրենք t եւ կառուցենք ինչ որ անընդհատ ֆունկցիայի օրինակ։ Ենթադրենք այսպիսինն է, սա մեր a-ն է, ձախ եզրը, ձախ ծայրակետը այս միջակայքի, իսկ սա էլ մեր b-ն է, մեր հատվածի աջ ծայրակետը։ Եվ եկեք սահմանենք մինոր ֆունկցիա, որը կնկարագրի կորիտա գտնվող պատկերի մակերեսը a-ից x հատվածում, որտեղ x-ը ab միջակայքի կետ է։ Ահա գրենք այստեղ, ենթադրենք x-ը պատկանում է ab միջակայքին եւ գտնվում է այստեղ, եւ մեր պատկերի մակերեսը, մեր պատկերը նախ ասենք, որ կլինի ահա այսքանը, եւ մենք պետք է գտնենք այս պատկերի մակերեսը։ Տեսք, պատկերի մակերես ասելով հասկանում ենք այս հատվածում, a-ից x հատվածում ֆունկցիայի որոշալ ինտեգրալը։ Այսինքն, մեր պատկերի մակերեսը հավասար կլինի ինտեգրալ a-ից x, այստեղ a, այստեղ x, f(t) dt, f(t) dt։ Եվ եկեք սա անվանենք մեծատար f(x)։ Նաև այստեղ գրենք, որ x-ը պատկանում է ab միջակայքին։ Մենք նաև մեր f(x) ֆունկցիան կանվանենք փոփոխական վերին եզրով ինտեգրալ։ Եվ այժմ ասնենք մեր տեսանյութի ամենակարևոր հատվածին, որը մաթանալիզի, մաթեմատիկական անալիզի հիմնական թեորեմն է, հիմնական թեորեմը։ Դա այն է, երբ մենք ցանկանում ենք հաշվել մեր մեծատար f(x) ֆունկցիայի ածանցյալը, այսինքն df, տեղինով գրանք f-ը, df ըստ dx, ըստ x-ի, df-ը բաժանած dx-ի, սա նույնն է, որ ասենք d-ն բաժանած dx-ի, անգամ այս նույն ինտեգրալը, սա նաև ես կարող եմ, ահա, կրկնօրինակել, ահա այսպես, սա նույն բանն է, և սա հավասար է, մաթանալիզի հիմնական թեորեմն ասում է, որ սա հավասար է այս մեր f ֆունկցիան, ինտեգրալը տակ գտնվող ֆունկցիան x կետում, f-ը x-ում։ Սա վերցնենք այսպիսի մի ուղանկյան մեջ, և սա էլ հենց կլինի մաթանալիզի հիմնական թեորեմը։ Մենք սա ավելի ուշ հետագա տեսանյութերում կապացուցենք, բայց եկեք նաև այստեղ երկու կետ առանձնացնենք, որ միանգամից բխում է մաթանալիզի հիմնական թեորեմից։ Առաջինն այն է, որ ցանկացած անընդհատ ֆունկցիա ունի նախնական։ Գրենք այստեղ, թե քանի որ մեր ինտեգրալը տակ գտնվող ֆունկցիան մեր f-ն էր, և մեր f(x) ֆունկցիան, մեր f(t) ֆունկցիան ունի նախնական, որը հավասար է մեծատար f(x)-ին։ Դե այստեղ գրենք կամայական անընդհատ ֆունկցիա, կամայական անընդհատ ֆունկցիա ունի նախնական, նախնական։ Իսկ երկրորդ կետն այն է, որ մենք ստանում ենք ինչ որ կապ, ստանում ենք կապ ածանցյալի, ածանցյալի եւ ինտեգրալի միջև, ածանցյալի եւ ինտեգրալի միջև, ահա, ինտեգրալ։ Դե քանի որ մենք վերցնում ենք մեր մեծատար f ֆունկցիայի ածանցյալը,
Մենք դա անում ենք ինտեգրալի միջոցով եւ ստանում ենք ինչ-որ անընդհատ ֆունկցիա։ Դե եկեք ուղղակի մի օրինակի վրա փորձենք հասկանալ, թե ինչպես կարելի է կիրառել մաթանալիզի հիմնական թեորեմը։ Ենթադրենք ունենք այսպիսի մի ֆունկցիա, մեր մեծատառ f(x) ֆունկցիան, այստեղից գրեմ, մեր մեծատառ f(x) ֆունկցիան հավասար է ինտեգրալ a-ից x cos t քառակուսի բաժանած բնական հիմքով լոգարիթմ, որի արգումենտը կլինի t-ից հանած t քառակուսի, եւ պահանջվում է գտնել մեր f(x) ֆունկցիայի ածանցյալը։ Դե եթե փորձենք հաշվել սրա ածանցյալը, այստեղ կդնենք ածանցյալի նշանը, այստեղ նույնպես կունենանք ածանցյալի նշան եւ կստանանք, որ սա հավասար է։ Դե մենք վերցնում ենք մեր ինտեգրալատակ արտահայտության մեջ, որտեղ որ տեսնում ենք t, դա փոխարինում ենք x-ով։ Դա մեզ ասում է մաթանալիզի հիմնական թեորեմը, եւ կստանանք, որ սա հավասար է cos t-ի փոխարեն x, կստանանք x քառակուսի բաժանած լոգարիթմ x-ից հանած x քառակուսի, եւ սա էլ կլինի մեր մեծատառ f ֆունկցիայի ածանցյալը, եւ վերջ։